Քնելուց առաջ մի քանի խօսք Աստծուն։ Քնելուց առաջ մի պահ կանգ առ եւ մտածիր, թէ այսօր ինչի համար կարող ես շնորհակալութիւն յայտնել Աստծուն։ Ասա այս չորս խօսքերը, յատկապէս չորրորդը ամենակարեւորն է։ Առաջինը։ Տէր, շնորհակալ եմ, որ դու ինձ հետ ես, դու իմ կեանքին իմաստ ես տուել։ Խնդրում եմ, պահպանիր ինձ եւ իմ ընտանիքին օր ու գիշեր, պաշտպանիր մեզ չարութիւնից, վախից եւ անհանգստութիւնից։ Շնորհակալ եմ, որ դու իմ կողքին ես, երբ վախենում եմ, եւ մխիթարում ես ինձ, երբ տխրում եմ։ Երկրորդը։ Շնորհակալ եմ քեզ, Տէր, իմ տան համար, որը պաշտպանում է ինձ ցրտից եւ անձրեւից։ Շնորհակալ եմ, որ կարող եմ խաղաղ քնել, իմանալով, որ քո գրկում եմ, եւ քո սէրը միշտ ինձ հետ է։ Երրորդը։ Գիտեմ, որ վաղուայ օրը քո ձեռքերում է, իմ ապագան քո ձեռքերում է։ Ես յանձնում եմ քեզ ամէն ինչ, ինձ, իմ ընտանիքը եւ այն ամէնը, ինչ ունեմ։ Չորրորդը, ամենակարեւորը։ Տէր, շնորհակալ եմ քո ներման համար։ Դու վերցնում ես իմ վախերը, իմ հոգսերն ու կասկածները։ Քո ոտքերի մօտ եմ դնում իմ բոլոր բեռները։ Մաքրիր ինձ քո խօսքով, հպուիր ինձ քո սիրով, տուր ինձ խոր եւ խաղաղ քուն։ Գիտեմ, որ վաղը քո ողորմութիւնը նոր կը լինի, ամբողջ փառքը քեզ, Տէր։ Եթէ հաւատում ես այս աղօթքի զօրութեանը, գրիր «Ամէն» մեկնաբանութիւններում։ Իւրաքանչիւր «Ամէն» բացում է Աստուծոյ շնորհի դռները։